Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրում է. «Ռոբի տապանը»։ Ինձ հասած որոշ հետաքրքիր լուրերի համաձայն Քոչարյանի կուտը կերած դրամագլուխները ժամ առ ժամ լքում են «Ռոբի տապանը»։ Սիրելի հայրենակիցներ, զերծ կմնամ անուններ հրապարակելուց, բայց պարզվում է, որ որոշ մարդիկ երևույթներ, որոնք վերջին ժամանակահատվածում գայթակղվել էին Քոչարյանի «կռելու եմ» խոսքից և խափնվել էին Ռոբի թուրքական հեռուստաալիքների եղանակի տեսությանը, որտեղ ամեն օր խոսվում էր, որ շուտով ջրհեղեղ է լինելու և այդ պրոպագանդային տրվելով մուտք էին գործել Ռոբերտ Քոչարյանի կլեյով կառուցած տապանի մեջ և առանց հանրային մթնոլորտը ստուգելու, առանց երկինք նայելու հավատացել էին, որ ջրհեղեղն անխուսափելի է և որ միակ փրկությունը Ռոբի տապանն է, բայց երբ մուտք են գործել Ռոբի տապան, հասկացել են, որ սև ամպերը պտտվում են միայն Ռոբի տապանի գլխին, իսկ տապանը արդեն իսկ փլուզման եզրին է։ Ժողովուրդ ջան, երեկ եւ այսօր ինձ հասած տեղեկություններով, երեք անձ, որոնք իրենց շրջանում բարձր անուն են ունեցել և մուտք էին գործել Ռոբի տապան, գնացել և Ռոբին ասել են, որ իրենք այլևս չեն կարող մնալ տապանում։ Այժմ մի փոքր պարզ ասեմ, տվյալ դրամագլուխները, երբ կարծել են, որ Նիկոլ Փաշինյանը չունի հանրային բարձր աջակցություն և որ 50% չի կարողանալու հավաքել, գնացել են Քոչարյանի մոտ, որն էլ իրենց ասել էր, յուրաքանչյուրը պետք է ձեր շրջանից ապահովեք 5000-ից ավել ձայներ, միաժամանակ Քոչարյանը խոստացել էր դրամական մեծ պարգևի արժանացնել, և այս երեք դրամագլուխները ոգևորված, որ իրենք ապագա կամ պաշտոն կունենան կամ էլ այսօր բավականին մեծ գումար կվաստակեն, դուրս են եկել և գնացել 5000 ձայների ետևից, պարզվում է, նրանք 100-ից ավել ձայն չեն կարողացել ապահովվել, ժողովուրդը չի վաճառվում, որոնք պատրաստ կլինեն հունիսի 20-ին ընտրել Քոչարյանին, այս ամենի հետ համատեղ այդ երեք թոթոլ դրամագլուխները նկատել են Նիկոլ Փաշինյանի քարոզարշավների հանրային մեծ աջակցությունը և հասկացել, որ նրանք Ռոբի տապանում ոչ միայն առաջ չեն գնալու, այլև առաջիկայում Ռոբի հետ համատեղ խորտակվելու են ճահճում, ապա գնացել և Քոչարյանին ասել են, որ անհնար է Հայաստան դաշինքի համար ձայներ հավաքելը և որ իրենք այլևս չեն կարող մնալ Ռոբի տապանում։ Ահա սիրելի հայրենակիցներ, Ռոբի տապանը, որ օր-օրի ճահճում խորտակվում է, սև ամպերը Հայաստան դաշինքի գլխին են, իսկ հայ ժողովրդի ապագան պայծառը և դրախտային։ Առողջ եղեք, դուխները տեղը պահեք, ՀԴՄ-ներն էլ չմոռանաք, մնաց 8 օր։Սիրելի մարտենիկցիներ, Հայաստանի Հանրապետության հպարտ հզոր դուխով քաղաքացիներ, ողջունում եմ բոլորին։ Ժորժան, ձեզ անկեղծ ուզում եմ մի բան ասեմ, մենք հիմա մի խնդրի առաջ ենք կանգնած, մենք գիտեք գալիս ենք և մենք աշխատում ենք, որ հնարավորն է շատ տեղեր մտնենք, բայց նաև ճանապարհին չպլանավորված հանդիպումներ են տեղի ունենում, մեր քաղաքացիները խմբերով, որ կանգնում ենք, մենք ուզում ենք բոլորին գոնե մի հատ բարևենք, նոր անցնենք և դրա համար գրաֆիկից ահավոր հետ ենք մնացել, այստեղ ձեր թույլտվությամբ շատ կարճ խոսք ասեմ, որովհետև ես համոզված եմ, որ նաև տրամադրությունից հասկանում եմ, որ դուք հետևում եք քարոզարշավը ոնց է ընթանում, և այդ առում եմ, ես ուզում եմ ասել հետևյալը, որ հունիսի 20-ին դրված չի խնդիր, մենք, ես կլինեմ իշխանության, թե չեմ լինի իշխանության, հունիսի 20-ին դրված է խնդիր, դուք կլինեք իշխանության, թե չեք լինի իշխանության, մեր կոչը հետևյալն է, մենք գիտենք, որ դուք մեզ վրա շատ երբեմն նույնիսկ ջղայնացած եք Թավիշի պատճառով, և դա կա, բայց մենք ես ընտրություններին կոչ ենք անում, որ մենք գնանք իրար հետ 2018 թվականի մեզ տված Թավիշի մանդատը փոխարինենք Պողպատի մանդատով, և այդ Պողպատի մանդատով Հայաստանում հաստատենք իրավունքի և օրենքի դիկտատուրա, և ուրեմն ես համարում եմ, որ հիմա Հայաստանում ձևավորվում է մի նոր հեղափոխական ալիք, և այդ հեղափոխական ալիքը մենք անվանում ենք այո ժողովրդական, այո ոչ բռնի, բայց ոչ թավշյա, այլ Պողպատե հեղափոխություն, որտեղ ժողովուրդը անշրջելիորեն վերահաստատելու է իր իշխանությունը Հայաստանում։ Կառավարություններ շատ են փոխվելու Հայաստանում, իշխանություն վարչապետեր շատ են փոխվելու, բայց Հայաստանում
իշխանությունը չի փոխվելու, որովհետև դուք 18 թվին եկել եք իշխանության, եւ դուք այլևս իշխանությունը, ձեր իշխանությունը որևէ մեկին չեք զիջելու, եւ վարդենիս ես հերոսական դուխով ապագային տրամադրված մտնոլորտը ինձ համոզում է, որ ձեր դեմ, ժողովրդի դեմ խաղ չկա, ով որ կփորձի ժողովրդի դեմը կանգնել։ Եվ ուրեմն Վարդենիս ասեցի, հա, Վարդենի կներ։ Եվ ուրեմն Հայաստանի Հանրապետությունում ապագա կա, Հայաստանի Հանրապետությունում կա ապագա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, սիրում եմ բոլորիդ, խորհրդում եմ բոլորիդ առաջ և հպարտանում եմ բոլորովդ, հունիսի 20-ին միասնական գնում ենք ընտրական տեղամասեր, վերցնում երեք քվեաթերթիկը և դրանով ձեզնի յուրաքանչյուրը քվեարկում է ոչ միայն իմ օգտին, ձեզնի յուրաքանչյուրը քվեարկում է ոչ միայն մեր օգտին, այլև ձեզնի յուրաքանչյուրը քվեարկում է ինքը իր օգտին, իր իշխանության օգտին, իր ապագայի օգտին։ Եվ ուրեմն գեցե ազատությունը, գեցե Հայաստանի Հանրապետությունը, գեցե մենք եւ մեր երեխաները, որ ապրելու ենք ազատ եւ երջանիկ Հայաստանում։ Լավ եղեք ժողովուրդ ջան, դուխով։ Այսինքն ես խեմ ասում դուխով, առաջ մենք էինք ձեզ դուխ տալիս, հիմա էլ դուք եք մեր դուխ տալիս, ձեր ցավը տանեմ, շնորհակալ եմ։ Ռիշ Կոնստանտինյան Ա էս ասես ասես բարեկեցի